Մենք պետք է պաշտպանենք նոր Ադրբեջան կուսակցության որոշումը արտահերտ նախագահական ընտրություններում Իլհամ Ալիևի թեկնածության վերաբերյալ։ Այս մասին այսօր կայացած հանդիպման ժամանակ ասել է Իրավունք և Արտահայտություն կուսակցության նախագահ Ալի Ինսանովը։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ և Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևի աշխատանքն ու մեծ ձեռքբերումները մեր հանրապետությունը ղեկավարած 20 տարիների ընթացքում մեզ լիարժեք հիմք են տալիս աջակցելու ասված որոշումը և կայացնել համապատասխան որոշում, ասաց նա։ Հանդիպման ավարտին Իրավունք և Արտահայտություն կուսակցության անունից միաձայն որոշում և հայտարարություն է ընդունվել 2024 թվականի փետրվարի 7-ին կայանալիք նախագահական ընտրություններում Իլհամ Ալիևի թեկնածությունը պաշտպանելու վերաբերյալ։ Նշենք, որ նախագահ Իլհամ Ալիևի թեկնածությունը սատարելու մասին հայտարարել է նաև Ադրբեջանի հույս կուսակցության նախագահ Իկբալ Աղազադեն։